59-րդ այս հարսանակությամբ պիտի շարունակեմ 8-րդ գլխում վերջին համարը, 13-րդ, բայց նախքան վերջին համարը, ինչպես ասած էի, 58-րդ ուրեմն արձանակությունը գես մնացած էր որոշ բացատրություններ, ուզեի որոշ գաղափարներ դա 2-րդ, ուրեմն 12-րդ համարը, 8-րդ գլխում, հետո գանցնենք 13-րդ համարը. Անկամ եւս կարտամ գորբեսի թարմանա մեր մտկերում մեջը 8-րդ գլխում 12-րդ համարը հետո 4-րդ հեշտագը փողահարեց եւ արևում 1/3 մասը զառնվեցավ ինչպես նաեւ լուսինին 1/3-ը եւ աստղերուն 1/3-ը եւ անոնց 1/3 մասը մտակնելով ցերեկին ինչպես նաեւ գիշերվան 1/3 մասը խավարեցավ հարվածը այս անգամ լուսադու մարմիններուն էր, երկնային, երկրավոր մարմիններեն էր, ոս կսար երկնային մարմիններուն։ Այստեղը մենք կտեսնենք, ինչպես անչրբետը հերավոր է, այնպես ալ անչրբետվիլը կտեսնենք, պաժանումը կտեսնենք, աստուծո խնամքեն, աստուծո հոգածութենեն մարդկության, այսինքն մարդուն անչրբետվիլը այսպես աստուծմե շատ հստակ կերվա, Մարդը, որ լույսի մեջ կտնագեր, առավոտյան արևը պիտի ծագեր, երեկոյան լույսինը պիտի դեսներ, առավոտյան պիտի չերմանար այդ բոլորը գար ժամանակ որ գվայելեր, և հիմա այդ բոլորը արդեն պիտի փառատի։ Աստված այն ադեմ չեր սասկացուցած իր պատուհասը, բայց այս դեսիլքին ընդմեջ են իր փառկությունը ավասիկ պիտի թափի։ Չեր թափած, բայց պիտի թափի մանավանդ չարակորզներում վրա։ Ուրեմն բացեցավ այժմ աստուծո խնամքը, որ աստված նաև ամպերադար էր և գահանտուրժեր ամպոչ մարդկությունը։ Դեղ եկավ, որ բաժակը ծեղումը խորտեցավ, թարան այդ բաժակը, և այդ բաժակին նաև արդյունքը երկրավորները պիտի ըմբեն։ Բոլոր անոնք, որոնք փոխանակ երկինքը համբուրելու, երկիրը համբուրեցին։ Հիմա 8-րդ գլխում վերջին համարը, 13-րդը ուզեմ դարձնել, և այս ձևով գտնենք նաև 8-րդ գլուխը և գանցնենք 9-րդ գլուխը, որ դարբեր նաև բացահայտումներու նաև հրահանգներ կան հրեշտակներուն կողմէ աստուծո հրամանով։ 13-րդ համարը 8-րդ գլխում Աբա երկնքի բարձունքեն տեսա Եվ լսեցի թրչող արձիվիմը գանչը, չորս հրեշտակները իրենց փողերով, բադիժը սահմանած և դվին այդ արարգաները, և քանդեցին ցևում ամբողջ երկիրը։ Հիմա արձիվիմը գանչը գսե, որովհետև մի մոռնակ, որ երկնային թագավորության մասին կխոսին, ուրեմն պատկերացումը նաև երկնքի մեջ ապրողը կամ թրչողը կամ սավառնողը և անիկա ամենեն բարձրաթրիչքը և երկնքի նաև թագավորն է մանավանդ թռչնասկիներու ընտանիքի մեջ, անդորամար արձիվը գործածի այստեղ, արձիվին գանչը գսե, որ բարձրացային գսե, նայեցեք այս անգամ զղջումի նաև այդ դրամատրությունը գա, զղջում են ավելի այսպես ցավի, ցավի, վայ, վայ, վայ երկրի վրա բնակողներուն, երբ հնչեց ցայնը մնացյալ երեք փողերուն, հեշտակներուն մասին կխոսի, երբ որ հնչեց գսե, վայ նաև երկրի բնակիչներուն, որ հեշտակները պիտի հնչեցնեն։ Այստեղը ծևում երկնային մարմինները, այս պարակային հեշտակները երեք, Իրենց մարդասիրությունը մեկ կողմեն ցույց կտան մարդկային վերաբերումը և մյուս կողմեն նաև իրենց ցավակցությունը, գցավակցին, որովհետև հոգիները պիտի գործվին, պիտի դանչվին, աստուծո քութով, որ լեցուն էր ամբողջ աշխարհը, պետք է լեցուն ըլլար, և աստված կգամենար այդ բոլորը, և ուզեր մեղավորներ ընդարձը, բայց ահավասիկ ժամանակը եկած է, և վայ կուտա բոլոր անոնց, որոնք կփնագին երկրի վրա, երկրային նաև մտածելակերպով, նյութական նաև հաշիներով և վերաբերումով։ Ուրեմն, այստեղ ես զգացնենք, սրբությունը, որ աստուծո կպատկանի, փոխանակ աստուծո առջև իրենց երկրպագությունը ունեին,
Եվ երգինքը համբուրեին, այլազան իմաստներով փոխաբերական դժբախտաբար երգիրը համբուրեցին եւ իրենց ամբողջ ուրեմն անոր արդահայտությունը եղավ իրենց մարմին նաեւ պատուհասը երգայիններուն նաեւ մարմնական նաեւ իրենց նեղությունները։ Ուրեմն ինչպես մարդ պետք է ազատի նախքան այս բոլոր պատուհաններին։ Մեկ տեղ գա եւ այդ տեղին անունը աբաշխարություն։ Եթե գրնանք, մենք այդ կյանքի ընթացքը փոխել մեր մտածելակերպով, մեր աշխարհայացքով, մենք կփրկվենք մեր մեղքերում նաև փորձություններեն և սատանայի բոլոր տեսակի սատաններեն և նաև հարձակումներեն։ Ուրեմն այստեղ ինչպես պիտի ընկալենք վայ, վայ, վայ բացատրությունը, որ երկրի բնակիչներում է։ Անշուշտ նեղութենեն բարձրավողներու մասին է, պետք է ավելի երկրի բնակիչները այդ նեղություններում գրնային դոգալ, թիմանալ, որովհետև հավիտենական դանչանքը շատ ավելի զորեղ դիտելա։ Բայց արոն արդեն այս աշխարհի մեջը սպարեցան եւ այս աշխարհի նաեւ հույսով եւ հավատքով ապրեցան։ Հույսերին, հավատքին երբեմն արարգան դարձավ, երբեմն մարդը դարձավ, երբեմն ժամանակավոր նաեւ մտածելակերպերը դարձան, ադորամար հասած է այլևս ժամանակը եւ այս երևցո դանչանքները այլևս Աստված պիտի չընդունի, որովհետեւ ասում ֆիզիկական դանչանք են։ Այսօր պիտի հաջորդի հավիտենական մնայուն դանչանքը եւ գսե թուք պատրաստվեց է, կատարոմար գսե վայ, վայ, վայ։ Ինչ որ աշխարհի մեջ դանչանք տարաբան կա, ոչինչ է։ Ադորամար ես կուզեմ Բողոս Արաքյալի առաջին Կորինթացիներուն նամակին մեջը քրություն մագա 11-րդ ուրեմն քլխուն 32-րդ համարը, նայեցեք ինչ կսե։ Իսկ եթե գբաչվիք, դերը այս ծևո գխրադե մեզ, աշխարհի մարդոց, աշխարհային մտածելակերպով մարդոց համար է, որպեսի չլավոր աշխարհի հետ միասին դատաբարդվիք, շարնագությունը գվերապերի հայտնություն Հովաննու այս կրկին։ Ուրեմն գյանքին, գյանքեն այցելվող հարվածները պետք է մենք քունունակությամբ տանինք, որպեսի հոգիով մենք առողջանանք և չլավ, որ քեհենին այս անգամ ճամփորդ դառնան, ուղևոր դառնան և այցելվով նաև հալածվին, որովհետև Քրիստոսի թագավորությունը մենք միայն գրնանք հավատարմությամբ վայելել, հավատարիմ զինվորները լալ, Քրիստոսի հետ քալել և նաև պարապանել, ասելով, որ քեզի է կարողությունը, քեզի է զորությունը, քեզի է փառքը, նմա փառք Հավիդյանս, ամեն։ Հիմա ես պիտի գարտամ նաև 9-րդ խելխում առաջին 5 համարները, ուր այստեղը գխոսի նաև աննյութական բարեկարգության մասին և այստեղը նաև Մարախը իր աստեցությունը պիտի ունենա, չար աստեցությունը։ Պիտի տեսնենք մարամասությունները 60-րդ արձանագրությամբ, միայն գուզեմ 5 համարները գարտալ, որովհետև իրարու հետ առնչված են։ 5-րդ փողն է ասիկա, 4 փողահարները տեսանք, 4 հեշտակները, 5-րդն է ասիկա։ 5-րդ հեշտակն ալ փողը հնչեցուց, այսինքն աստարարեց Աստուծո Դատաստանին մոտալուտ ըլլալը։ Եվ դեսա մեծ ասմը, ավասի 2-րդ անգամ ըլլալով ասմը կերևա, որ երկնքեն ինգավ երգիր, և այդ ասխին դրվեցավ անթունթի քուպին տանալին, անթունթ, անթունթի քուպին տանալին։ Անթունթը այստեղը ինչպես պիտի հասկանանք, անթունթը դժոխք իմաստով կարելի է հասկանալ, և անթունթը անցյալին, եթե նայեք աստվածաշնչական սերնողության մեջը, նաև չուներու պշտեմարանն էր։ Իսկ քուպը այն փոսն է, իսկ պանալին հստակ է այն միջոցը, որ մենք կհասնենք կամ չենք կնար հասնել։ Շարունակենք։ Աստղը բացավ անթունթի քուպը, և ահա ձուխ ելավ կոնգե, նման մեծ հնոցի մը ձուխին, օդը լեցվեցավ այդ ձուխով, և արևը խավարեցավ։ Ձուխին մեջ են մարախներ ելան երկրի վրա, երևակայեցեք ձուխին մեջ են
մարախը չի մեռնի, ինչպես կեզ է, նշանակե որ դարբեր մարախ մնա, ասիկա մեր կիցածը չէ։ Որոնց իշխանություն դրվեցավ խայթելու, եւ անոնց իշխանությունը խայթել է, այնպես ինչպես գարիջները գխայթեն, եւ անոնց ստացավ որ վնաս չհասցնեն ոչ երկրի խոդերուն, ոչ թալար դունգերուն, եւ ոչ ալ զարերուն, բայց միայն այն մարդոց, որոնք իրենց ճագին վրա Աստծո գնիքը չունին։ Մարախներուն հրամայվեցավ, որ չսպանեն այդ մարդիկը, այլ հինգ ամիս չարչարեն զանոնք, այդ չարչարանքին պատճառած ցավը գնմաներ այն ցավին, որ մեկը ունենա երբ գարիջեն խայթելու։ Մյուս արձանագրությամբ ես կշարունակեմ բացատրել 9-րդ գլխուն, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ և 5-րդ համարները։ Պարզապես մտածեցեք վերոշյալ քաղաքարին և նախատասության մասին։